Այս են կամարներ, որ ասում եմ եզակարերն են հիմնականում վնասված։ Մեծ կամարը գոյություն ուներ, այս են փոքրիկ սենյակն է, որ դեռ կանգուն էր, նույնպես թեթևակի վերականգնում են կարել, սրանից հետո նույնպես ոչինչ գոյություն չուներ մինչև վերևի ճանապարհը։ Խոսքը Երևանի ամենահին Կարմիր կամրջի մասին է։ 2023-ին մեկնարկած վերականգնման աշխատանքը շարունակվում է։ Կամրջի երկարությունը ավելի քան 80 մետր է, պահպանվել է մոտ 20%-ը։ Մենք արդեն ավարտել ենք մեծ կամարի լիարժեք նորակառույց աշխատանքները, որտեղ նա գոյություն չունի, լիովին փլված է։ Այնտեղ ունենք մի փոքրիկ կամարաձև նույնպես լիովին փլված է, լրի վերականգնված եւ երեսապատումով, հենապատերով կամուրջի մասսայի ավարտված է մինչև սալահատակի ամրանավորված բետոնի հատակը։ Մնում է միայն բետոնի հատակը եւ սալահատականը։ Ավելի հեռու մենք վերականգնում ենք համեմատաբար լավ վիճակում գտնված երկրորդ կամարը, որը իր հիմնական կրող կոնստրուկցիաներում լուրջ վնասվածներ չուներ, այլ վնասված էր հիմնականում եզրաքարերը։ Կարմիր կամուրջը հաղթանակի կամրջի մոտակայքում է գտնվում, Հրազդան գետի վրա, տարածքն անմխիթար վիճակում է գտնվում, ինչը ըստ նախագծի բարեկարգվելու է։ Հարթակներ են լինելու եւ աստիճաններով իջնեն դեպի ջուրը։ Այսինքն կարող են նստել, ձուկ բռնել։ Այս խուցը հետագայում է բացվել, իհարկե, այստեղ ծածկված էր կոնտրֆորս կար, ռուսներն էին արել, այդպես բետոնից, որ բացեցինք համ այս կողմի մուտքը բացվեց, համել այս պատը բացվեց, հին իրա պատն է, որը պահպանվել էր, էլի։ Այս խուցը կամուրջի պատմության թանգարան է դառնալու, այդպես ցուցադրություն կլինի, ապակիներով փակվելու է։ Երևանի Կարմիր կամուրջը ընդգրկված է պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում։ Ըստ վերլուծությունների 10-ից 13-րդ դարի կամուրջ է եղել։ Անունը Կարմիր, քանի որ կառուցված էր կարմիր տուֆից։ Կարմիր կամուրջը մեծ ստրատեգիական նշանակություն ուներ, ռազմական եւ տնտեսական, գտնվում էր Երևանի բերդի դիմացի հատվածում, դրա համար անընդհատ վերակառուցվում եւ նորոգվում էր։ Կամուրջը պարունակում է մի քանի շերտեր ժամանակաշրջանային, դրանք բոլորը պահպանվելու են, նախագիծը կազմված է այնպես, որ բոլոր արժեքավոր տարերը եւ պատմական այդ շերտերը պահպանվեն։ Հիմնական շեշտը իհարկե դրվելու է 1679 թվականից հետո վերակառուցման արդյունքում նրա կերպարի վերականգնմանը։ Կարմիր կամրջի վերականգնման աշխատանքն իրականացվում է բարերարի միջոցներով, որը ցանկանում է անանուն մնալ։ Շինարարական աշխատանքները մեկնարկել են 2023 թվականին։ Վերականգնումը նախատեսվում է ավարտել 2025-ին։ Կամուրջը լինելու է հետիոտնշարժի համար։ Լիանա Խաչատուրյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։